քանի մեջ ողնաշար է, քանի ողնաշար գողացի։ Ուրեմն կապի հետ տրանսպորտի նախարարության շենքի հետ կապված, եթե ասեմ, որ մենք գրեթե 6 մարդուց են իրականացել, այս պահին ունենք առաջար, պարզապես ասեմ, այս պահին վարչապետի որոշման նախագիծը պատրաստվում, բանակցող հանձնաժողովը ստեղծելու, շուտով այդ որոշումը կլինի, մենք կբանակցենք կողմի հետ, որ ցանկությունների ձեր բանակցությունը, բնականաբար բանակցությունների ընթացքում նաև պիտի նայենք ներդրման չափերը, պիտի հասկանանք, թե ինչ կարող է լինելու հանրապետության հրապարակում, բանակցություններից հետո ես անպայմանորեն դրա մասին կամ։ Ինչը որ վերաբերվում է ողնաշար ջարդելուն, ես կարծում եմ, որ վարչապետը ուղիղ չի ասել ողնաշար ջարդելու համար, ես քիչ առաջ ասեցի, որ մենք ֆինանսատնտեսական մոնիտորինգների ամբողջ կարգը և կառուցվածքը փոխում ենք, դա հենց տանելու է նրան, որ այն մարդիկ, որոնք որ վատ վիճակ կստեղծեն, հա կպատացնեն ընկերությունների ֆինանսական այսպես ցուցանիշները վիճարկվեն նաև նրանց ողնաշար։ Բայց փոխաբերական։ Եվ ներդրումների նախարարության շենքի հետ կապված, կան ու մի կան այս դեպքում, այդ շենքի հետ կապված ինչ կարծիքներ։ Տեսեք, մենք շատ ենք խոսում դարին, մենք նաև պետք է խոսենք պետական ինքի արդյունավետ կառավարումը։ Ուրեմն մենք պետք է նաև խոսենք պետական ուղիքի արդյունավետ կառավարումից։ Նորից եմ գտնում, որ պետական ուղիքի կառավարման մարդությունը դա խանութ չէ, որտեղ ինչ-որ մարդիկ գան, ինչ-որ բան գնելու են։ Պետական ուղիքի կառավարման մարդությունը ավելի շատ իր գործառույթները իրականացնում է պետական ուղիքի արդյունավետ կառավարման գործընթացը։ Պիտի փորձենք մեր գերատեսչական խնդիրները լուծել։ Այո, մենք ունենք շատ խնդիրներ։ Այո, մենք մոտավորապես 150 միլիոն դրամ վարձակալության գումար ենք տարեկան ծախսում մեր տարբեր շենքերի համար։ Հիմա մենք ընդհանուր առմամբ պիտի կարողանանք գնահատել իրավիճակը և դրա լուծումները գտնել, ինչպես որ գտանք արտաքին գործոստ նախարարության շենքի վաճառքի դեպքում, մենք կառուցեցինք ավելի մեծ, ավելի հարմարավետ արտաքին գործերի նախարարության շենք և նաև այդ շենքում այսօր ունի ոչ միայն արտաքին գործերի նախարարությունը, այլ մոտ 5 գերատեսչություններ են այնտեղ նստում։ Մենք օտարեցինք 14,000 քառակուսի մետր տարածք, բայց այդ գումարներով կարողացանք կառուցել 30,000 քառակուսի մետր տարածքից ավելի մեծ ու նոր արդյունական տեխնոլոգիաներով լավ, այսպես կառավարող շենքեր։